Հայաստանի համար 1 JavaScript կուրսը շարունակում ենք։ Բլոգեր Հովովարդանյանն է կապի մեջ, ու հիմա այս վիդեոդասով նույն Unique-ի վարությունը անում ենք տարբեր ձևերով, պատրաստ եղեք շատ բան տեսնելու եւ սովորելու։ Կոդերը մի խոսքով ջարդում ենք, ոնց ուզում աշխատում ենք։ Եկեք դե անենք սովորական for loop-ով։ Նախ եւ առաջ մի հատ ուղակի ֆռում ենք զանգվածի երկարությամբ։ Ահա, էսի պատրաստ է։ Հիմա եթե մենք ցանկանում ենք ստանալ unique արժեքները, նախ պետք է մի հատ array ունենանք, չէ՞, մեր համար։ Եկեք դա կոչենք unique։ Ահա, unique։ Դա դարք array IC եւ պայմանով բռնում ենք։ Սենց բան եմ գրում, որ եթե ուրեմն unique-ի մեջ includes RRI-ին, դե RRI-ին արդեն գիտեք ինչն է, չէ՞, յուրաքանչյուր այդ անդամներն է, item ասվածներն է։ Ես հիմա շղթում եմ մի հատ, ասում եմ not unique includes RRI-ի, այսինքն եթե մեջը չկա այս արժեքը, թո ուրեմն unique-ի մեջ լինի push հենց RRI-ի անդամը։ Ցիկլը երբ որ ավարտվում է console-ով, բնականաբար տպում ենք, որ տենանք, եւ արդյունքը, ահա, 5js-myro2css, տենում ենք, որ մենք կարողացանք ելի լուծել unique-ի վարությունը, հա։ Ոչ մի բարբանս տենում եք, չկա։ Այսի ուրեմն դարձրեցի comment, այսի տեղադրեցի ստեղից, console-ը կբերեմ ավելի վերև, որ աշկերներից առաջ լինի, եւ հիմա նույն բանը առանց push-ի օգնությամբ եմ լուծում։ Դե գիտեք, push-ը method է, եւ փորձենք առանց method-ի տեղադրել, լավ։ Մի տարբերակ այսի, ես կարամ սարքեմ փոփոխական իմ համար եւ ասեմ, որ այս դեպքում, երբ որ պայմանը ոնց որ տալիս է true եւ մտնում է ners, թո unique-ի մեջ n-երորդը որպես վերագրվի RRI-ով։ Եթե sense թողենք ընդամենը մի բան կարանք ունենանք parza, որտեվ n-ը միշտ 0-ի է մնում, sense բան էլի են կարը հիշեցիք հավանաբար, եւ n-ը ++ են տալի, այսինքն 0-ի տակ նստեց, դարավ 1, 1-ի տակ նստեց, դարավ 2, ու տենց բոլոր երորդները մենք ունենք։ Այսինքն նույն բանը առանց ուրեմն push մեթոդի լուծեց, ինչպես տեսնում եք։ Սա նույնպես copy եմ անում, տեղադրում եմ, նույն այս հատվածը իրականում կարամ եւ անդադ չանեմ, տեսեք։ Այս մասը վեկալում եմ, թող սա լինի 1-ը, իսկ արդեն տարբերակները ոնց որ դա կոմենտում եմ։ Մի խոսքով աշխատեք, արեք նենց ոնց ձեզ հարմար է։ Եվ հիմա ես նույն բանը ես լուծում եմ առանց n փոփոխականի, սենց բան եմ գրում, տեսեք։ Unique-ի length, unique-ի length-ը վերագրվում է այո RRI-ով եւ էլի նույն արդյունքն է։ Դեմից length-ը ի՞նչ է, 0, այսինքն 0-ի տակ։ Հենց մի հատ բան մտնում է length-ը ի՞նչ է, դառնում է 1, չէ՞։ Հաջորդ անգամ 1-ի տակ է մտնում, հետո դառավ length-ը 2, 2-ի տակ է վերագրվում։ Մի խոսքով նույն բանն է առանց այս փոփոխականի միջամտության։ Եվ ահա տենում ենք, որ լուծել ենք, ասես ոչ մի բարդ բան չկար։ Այսի նույնպես դարձրեցի մեկնաբանություն, եւ հիմա նույն բանը փորձում եմ լուծել։ Так, ուրեմն այն ֆիլտրի հա սկզբունքին համաձայն եղանակով սենց եմ անում, եթե ուրեմն RRI-ի մեջ index of լինի RRI-ի անդամները, սրանց index-ները եթե նույնն է, ինչ որ i երրորդը, նոր այդ ժամանակ թող մտնի մեջը։ Տենում ենք լրիվ նույն բանն է, այն որ ֆիլտրով լուծեցինք, էսի դրան համարժեք բան է, լավ։ Ահա էսի սենց հաջորդ օրինակը մի հատ while ցիկլով եմ լուծում, ինչի՞ չէ, անում եմ հետևյալը: let in հավասար է 0 եւ while-ով ֆռում եմ, քանի դեռ i-ը փոքր է RRI երկարությունից, մտնում ան ners i++ եւ պայմանով ստուգում ենք, ինչ որ մի եղանակով էլի պետքա անենք, ասում եմ RRI index of RRI-ի երրորդը, եթե նույնն է ինչ for i անդամները, այդ ժամանակ նոր unique-ի մեջ մտնում է unique-ի length-երորդները, ասենց ասած, եւ RRI-ի անդամով ստուգում եմ, տենում ենք լրիվ նույն ռեզուլտատն է։ Այո, մի խոսքով ջարդում ենք կոդերը նենց ոնց ուզում ենք, աշխատում ենք հավեսով, ոչ մի բարդ բան տենում ենք չկա,
Նույն բանը միատել, լուծում եմ հեսա օբյեկտային, ուրեմն տարբերակով, սարքում եմ ստե միատել object, դատարկ obj եմ սենց հայտարարում, հա, ոչ մի խնդիր, միատե տպում եմ, սենց ասաց obj-ն, ահա, եսի սենց ու ինչ եմ ստեղից անում, էլի մեզ սորական for loop-ը պետք այսի վերցրեցի, դրեցի, բացեցի, ու որպես բանալի, այս obj-ի մեջ դնում եմ հետևյալը, առառը ի երորդները, դե պարզա, որ բանալի օբեկտում նույն անունից ընդամենը մի հատ կարա լինի, ես էլ նմանա reduce-ին object-ային տարբերակը, որ արեցինք, այ դրան, հա, հիմա ստուգում եմ obj-ն, մենք տենում ենք, ահա, այս վիճակը ուղակի design-ը խախտվել է, հերթականությունը խախտվել է, այսին նույն տերյուկն եմ անում, մի հատ parabel եմ կպցնում և հերթականությունը նույնպես պահպանվում, ահա, ոչ մի բար բան չկա, հիմա ստացվում այս obj-ն արդեն ամբողջությամբ, ուրեմն պատրաստի object-ա և մեզ մնում է մենակ unique-ը թազա վերագրենք ու անենք հետևյալը, object values, վեկալում ենք արժեքները, values մեթոդը տալիսա ուրեմն արժեքները object-ի մեջի, չէ, հիմա որ սենց դնեմ մեջը, տեսեք ինչա լինում, ահա, այս մեկը կարամ արդեն փագեմ մեզ պեջի, object-նա, և պարզ երևում է 5.js.2.css, այսինքն այս obj-ը object-ի արժեքները վեկալեցինք, դրեցինք, ասենք թե տեստը դու գրեք keys-ը, կտենայք բանալիները, իսկ բանալիները ինչպես հիշում եք բոլորը տեքստեր են և պրաբելներով, դա ես եմ արել այս հատվածով, ահա, ստե օրինակ եթե դնեի sense բան, ապա անդը կտեսնենք այդպիսի բան, լավ, ահա, ես էլ sense, այսի կարամ դարձնեմ մեկնաբանություն, և ինչ է ստացվում, որ full unique-ը մենք լուծել ենք, ավարտում ենք այդ գաղափարը, յուրատուկ արժեքների թեման մենք այսպիսով համարում ենք ավարտված և փակված, դուք ստացաք տասնյակ ինչ-որ ձևեր, գաղափարներ, լոգիկաներ, տեսակ ինչքան խելացի և հնարամիտ քայլեր, գործողություններ կարելի է կատարել այս կոդային հրաշալի աշխարհում, մի խոսքով մոզգ դառնալով, հա, օր-օրի ավելի խելացի լինելով, դառնալով գնում եք առաջ, գաղտնիք չէ, այո, որ ծրագրավորողները միշտ ավելի ճկուն են, ավելի խելացի են, հա, քան այն մարդիկ, որոնք առասարակ գաղափար չունեն այս թեմայի շուրջ, մի փոքր խոսեմ այդ մասին, հետագայում նորից կանդրադառնամ այս երևույթին, այո, դուք գրում կարդում եք նու այն մարդը, որ արդեն մասնագիտ է, եթե դեռ սկսնակենք, դա ոնց որ ժամանակավորապես ձեզ չի վերաբերվում, վերաբերվում է խոսքը նրանց, ովքեր արդեն մասնագետ են և անում են ինչ որ ուզում են կոդերով, ճկուն են, լոգիկայով աշխատում են, ինչ որ մենք արդեն ստե 5000 և ավելտող գրել ենք այդ դրա մասին է խոսքեթում, մի խոսքով մենք գրում կարդում ենք մի բան, որը ուրիշ մեկ երբ որ նայում է և ասում է այս ինչը ոնց են կարդում, ոնց որ զարմանում է, վախենում է, չգիտեմ, ինչ որ արտասովոր է իր համար, բայց սա մեր համար մեկին գումարած մեկը, ոնց են մարդիկ ռուբիկ կուբիկը վերցնում, ֆրցնում, խաղում, նույնը այս դեպքում ես կոդերով ուղակի խաղում եմ, ջարդում եմ կոդերը և բոլոր արդեն կայացած մասնագետները, մարդիկ նույնպես խաղում են այսպես կոդերով։ Իմ մասնագիտական կայքում, օրինակ, եթե այս հատվածի վրա սեղմենք, նույնը about me բաժնում կա, կարդալ աֆորիզմներ, բայց անվան վրա, երբ որ մենք կլիկ ենք կատարում, տանում է մեզի աֆորիզմների բաժինը, բոլոր խոսքերի հեղինակը ես եմ, գրում եմ այսպիսի իմաստուն հետաքրքիր մտքեր, խոսքը ուրեմ տանում, ստեղ պետք է լինի մեկ հատ ուրեմն աֆորիզմ, կաված հենց այդ խելացի լինելու հետ, ահա, տեսեք եկեք կարդանք, եթե մարդ ուզում է լինել խելացի, պետք է գրքեր կարդա, այո, տենց այդ, եթե մարդ ուզում է լինել խելացի, պետք է գիր կարդա, իսկ եթե ուզում է լինել շատ խելացի, պետք է ծրագրավորման մի քանի լեզվի տիրապետի, գաղտնիք չէ, որ ծրագրավորողները սովորական մարկանցից ավելի խելացի են, քանի որ նրանք կարդում գրում են մի բան, որ ուրիշները դեռ պետք է տքնեն, ջանան, որ դա հասկանան, ալգորիթմիկ մտածողությունը անասելի ներուժ է, եթե որևէ մարդ համաձայն չի լինի այս ամենին,
Իհարկե նորմալ է, չէ՞, որ ինչ որ մեկը համաձայն չլինի։ Տեսեք ինչա բայց ստացվում։ Ապա նա պետք է սովորի առնվազն 4-ից 5 ծրագրավորման լեզու եւ նոր հերքի այս։ Երբ նա հասնի այս նշաձողին, երբեք չի հերքի դա, հա՞, Հովո Վարդանյան։ Ինչա ստացվում։ Այո, հնարավոր է մարդիկ լինեն, որ համաձայն չլինեն, ասեն, դե ի՞նչ տարբերություն, դա ոչ մի կապ չունի, մի խոսքով իրանցը պնդեն, եղել է իմ շրջապատում այդպիսի մարդիկ, բայց ի՞նչ է ստացվում, որ այդ մարդիկ, ովքեր ասում են, որ ոչ մի կապ չունի խելացիության այդ ծրագրավորումը եւ դա ոնց որ ծրագրավորման մեջ լավը լինելը, ուժեղ լինելը, լավ տիրապետելը, դա ասում են մարդիկ, որոնք ուղակի հերրու են այդ ամբողջից, այդ ամենից։ Իսկ եթե մարդը կսովորի 4-5 լեզու, պատկերացրեք 4-ից 5 լեզու կիմանա, կտիրապետի, նոր այդ դեպքում այդ մարդը իրավունք ունի դա հաստատի կամ հերքի, հա։ Այսինքն եթե դու անցել ես այդ դժվարագույն ճանապարհը, դու հաղթահարել ես մեկի տեղը պրիտոմ 4-ից 5 լեզու, այս դեպքում ես գիտեմ օրինակ 5 լեզու, հա, HTML, CSS, JavaScript, PHP եւ SQL։ Ես գիտեմ այդ ամբողջի ծանրությունը եւ ուժը, վաստակը, հա, այսինքն լուբոյ մարդ, որ անցել է ճանապարհը, նա արդեն գիտի դա։ Իսկ այդ դեպքում մենք երբեք չենք երկի, չենք ասի, որ դա այդպես չի։ Իհարկե դա այդպես է։ Այսինքն ծրագրավորողները միշտ մի քանի քայլ ավելի բարձր են եւ ավելի ճկուն ու խելացի են, դա ապացուցված է։ Խոսքը էլի եմ կրկնում վերաբերվում է նրանց, ովքեր արդեն կայացել են եւ գրում են ֆանտաստիկ ինչ-որ կոդեր, ինչ-որ լավ ուժեղ պրոյեկտներ են սարքում, նույնիսկ այնպիսիք, որ ուրիշները չեն կարողանում կրկնել այդ մարդու սարքած աշխատանքը կամ աշխատանքները։ Այո։ Իսկ այն մարդը, որը ընդամենը մեկ լեզու նույնիսկ չի սովորել, ոնց որ ասում են, լայախ չի արել, որ ինքը սովորի, նստի չարչարվի, եւ այդ մարդիկ կա, իհարկե կարան մեծ-մեծ խոսան, ասեն, ինչ ուզում են, բայց դա չեղավ ճշմարտություն։ Մի խոսքով, ուժեղանում ենք, սովորում ենք, տիրապետում ենք այդ բացառիկ լեզուներին, մեկի փոխարեն նույնիսկ, հա, մի քանի լեզուներ։ Դուք հիմա ազգում եք ձեր վրա, վստահ եմ, որ JavaScript-ում ինչքան բան եք ուղակի կատարում։ Սա ընդամենը մեկ լեզույա JavaScript-ն է եւ ոչ ամբողջությամբ։ Ընդամենը կեսին եք մոտեցել, հասկանում եք։ Ամբողջ JavaScript լեզվի, կարելի ասել, դեռ կեսն եմ ձեզ սովորացրել։ Դե պատկերացրեք, եթե այսքան բան եք արդեն սովորել, իհարկե, եթե դուք դեռ նորմալ սովորել եք, հա, կարող է մարդիկ լինեն, որ մատերի արանքով են ուղակի նայել, չեն սովորել, դա չեմ աշխում։ Այն մարկանց է վերաբերվում, ովքեր ամեն դաս իդեալական պատշաճ ուղակի սովորել է, հա, ինչպես ես եմ կոդերով հիմա աշխատում, նույնիսկ այդ մարդիկ են այս ին վիդեո դասերի միջոցով աշխատում։ Ընդամենը կեսն եք դեռ տիրապետում։ Իսկ պատկերացրեք, երբ որ ամբողջ JavaScript-ը ես ձեզ կփոխանցեմ, անվճար ընդ որում դուք կտիրապետեք այս բացառիկ աշխարհիչ լեզվին, լիովին, հա, ամբողջությամբ, այդ իմ ասած աֆորիզմներից, դա ընդամենը մեկ լեզուն է։ Պատկերացրեք, այդպես ֆուլ տիրապետեք 4-ից 5 լեզվի։ Ուրեմն որքան բան եք դուք իմանում, ձեր ուղեղի մեջ ինչքան պարունակություն կա, դե արդեն այդ մարդը ինքը կհասկանա, թե որքան ուղակի առաջա, բարձրա եւ ուժեղա։ Բաժնորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, բլոգեր Հովո Վարդանյանն էր կապի մեջ, կհանդիպենք իմ հաջորդ վիդեո դասում։